հասարակությունից ուզում ենք հասկանանք, խնդիրը թեկնածուի մեջ է, թե անձերի մեջ է։ Եթե թեկնածուի մեջ է, թեկնածու կա։ Եթե, ասեմ ձեզ, եթե թեկնածու, խնդիրը թեկնածուի մեջ է, թեկնածուն կա։ Եթե թեկնածուն չկա, ուրեմն դուք պատգամավորներ, ֆրակցիաներ, որ ում եք ասում դա, ում եք դիմում, դուք ինքներդ ձեզ եք դիմում, հարցի լուծումը ձեր դաշտում է, հարցի որոշողը թե թեկնածուի հետ կապված է, թե ինչ որ կապված է, ձեր խնդիրը ձեր մեջ է։ Ես ասեմ, մի պարագայում, որ կախված է ազգային ժողովի նախագահի հետ կապված, թեկնածուն պիտի լինի մենակ ֆրակցիաների կամ պատգամավորների մեջից։ Հիմի բացի ես ասեմ, այն 32 պատգամավորը որ կա, ես այն օր ուսումնասիրել եմ, ամեն մի ֆրակցիա, բացի իր ներկայացրած պատգամավորներից, ունի ցանց իրենց կուսակցության ներկայացուցիչներին, որ ներգրաված են, խոսքը կուսակցության անդամները։ Դուք պատկերացնում եք քանակը ինչքան անտեղ։ 200-ից ավել մարդ։ 200-ից ավել մարդ ամեն ֆրակցիայի իր ցուցակը որ նայում ես, բան ես անում, գրանցված մարդկանց, մեկին 50 քանի հոգի, մեկը 30 քանի հոգի, 200-ից ավել մարդ այսօրվա պարագայում ազգային ժողովի նախագահ չընտրելը, ես նորից եմ ասում, դա վիրավորական է առաջի հերթին արցախահայության, վիրավորական է առաջի հերթին այդ կառույցին, վիրավորական է, ասում եմ, ամեն պարագայում դա մենակ վիրավորական, մենակ, որ ասում եմ, ամաչելի բան է։